Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի սահմանադրությունը այսօր կնշվի Մայիսյան Երադոնը։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակով ախտահարված 146 նոր թեփ գրանցվել է։ Արայիկ Հարությունյանը Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը ստանցնելու երթման հանդիսավոր խոսքը գհղե պատմական Շուշիեն։ Իրավիճակը Սուրյո մեջ Դիքրանագերդի պատմական բարիսները ենթարկվել են Թալանի։ Հրգիզման փորձի հետքեր Թուրքիո մեջ հայկական եկեղեցու Թուրի մոտ։ Հերճակիրեն 4 տարի անց Արեմտյան Հայաստանի սահմանադրությունը այժմ իսկական գործիք է բարգ ամրապնդե մարդու իրավունքները եւ բնիկ ժողովուրդներու իրավունքները, այնինչ մի քանի դարը առաջ անհավանական էր գփոխե իրականությունը։ Սա արդյունավետ օրենք ցույց կտա, որ ժողովրդի կամքը կարող է հաղթահարել աննկարագրելի դժվարություններ իրենց պատմության մեջ նոր նշանակության հասնելու համար, ոչ միայն պատրաստվելով իրենց ապագային, այլև վերականգնել նախկին իրականությունը։ Այսպիսով Արեմտյան Հայաստանի սահմանադրությունը հիմնված չէ հետզեղասպանության վրա, այլ հայության քաղաքապարի վրա։ Այս կերպ այն թույլ է զոհաբերական քաղաքապարեն ընդգծելու այն փաստը, որ հայ ժողովուրդը արժեք ունի մարդկության համար անկախ պատմական ցեղասպանության քայութենան։ Այս իմաստով այդ բնիկ ժողովրդի սահմանադրությունն է, որը առանց վախի կհաստատի իր բնույթը, քանի որ ան ինք մասնակցեր է Մագի Գոմեջ անցված բնիկ ժողովուրդներու իրավունքներու հրճակագիրի մշակմանը 2007 թվականին։ Սահմանադրությունը չնայած վերջերս ընդունված արդեն ունի պատմական անցյալ, որը ինքին կներկայացնի հավելյալ արժեք։ Այսպիսով այս տարեթարցը ցույց կտա, որ գա հետևել ուղի, որը մեկ կողմ է օրինական մոդեցմամբ կհանգեցնի ժողովրդին եւ անոնց նախնիներու դարածքի ազատագրմանը, մյուս կողմը ռազմավարական մոդեցմամբ միաժամանակ հենվելով միջազգային իրավունքի վրա։ Նիկոս Լիգերոս, Հայրամդյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Խորհրդի նախակա։ Հայ ժողովուրդը մայիսի 9-ին գտոնե Երադոնը, հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 75-ամյակը, Շուշի ազատագրման եւ Արցախի պաշտպանության բանակից թեղծման դարեթարցը։ Արմեն Պրեսի փոխանցումը Հայաստանի ու Արցախի մեջ մայիսի 9-ին ծրագրված են միջոցառումներ, որոնք սակայն նոր տիպի կորոնավարակի դարացման կանխարգելելու նպատակով չեն գրիզանքված այն փնույթ։ Հայաստանի եւ Արցախի մեջ հարկանկի դուրս կմատուցվին ինչպես հաղթանակները գերդած ու անմահացած հայրենիներու հիշատակին, այնպես էլ պատերազմի վետերաններուն։ Մայիսի 9-ի առավոտեն միջոցառումներ դեղի գունենան Երևանի հաղթանակի սպոսայքի, Ստեփանագերդի ու Շուշիի մեջ։ Նախադեպված է օթային շքերթ Հայաստանի Հանրապետության ռազմաօթային ուժերու մասնակցությամբ։ Շուշիի մեջ տանկ հուշարձանի բադվանթանին եւ սպարապետ Վասկեն Սարգսյանի հուշարձանին զանգեբսակներ կդեղատրվին։ Արցախ կայցելը նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի մեջ մայիսի 9-ին ժամը 11:00-ից նոր կորոնավարակով 146 նոր թեփ գրանցվել է։ Այս մասին գահիտնա Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններով եւ վերահսկման ու կանխարգելման ասկային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ մայիսի 8-ին հաստատվել է կորոնավարակի 3175 թեփ։ Ընդհանուր փորձաքննության թիվը կգազմի 29205։ Փաստացի այս պահին կփոշվի 1852 անձ, վերջին տվյալներով ապակին վեր 1267 անձ, 44 ախտահարյալ մահացել է։ Արցախի Հանրապետության նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանը պաշտոնը ստանցնելու առիթով երթման հանդիսավոր խոսքը մայիսի 21-ին ժողովրդին գուղե պատմական Շուշիեն, որպես հավատի հավաստում լուսավոր քալիքի նկատմամբ։ Արմեն Պրեսի փոխանցումը Հարությունյանը այս մասին հայտնել է Facebook-ի իրեջին Երադոնի նվիրված իր շնորհավորական խոսքի ժամանակ։ Թիմելով հայությանը անհայտներ է, որ այս բարդավորեցնող բահին գահիդարար է, որ ի նշանավորում են հայ ժողովրդի դարած հաղթանակներու մայիսի 21-ին Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը ստանցնելու առիթով երթման հանդիսավոր խոսքը ժողովրդիս կհղեմ պատմական Շուշիեն, որպես հավատի հավաստում լուսավոր քալիքի նկատմամբ։ Հիշեցնենք, որ 2004 թվականի նույնպես Շուշիի մեջ խումբ մտավորականներ եւ ազատամարտիկներ հրճագեցին Արեմտյան Հայաստանի հայերու ասկային խորհուրդը ստեղծելու մասին։ Ռուսաստանի ռազմական ոստիկանության ստորաբաժանումները բարեկերեն Հալեբ նահանգի հյուսիսային 4 երթուղիներուն կդեղեկացնեն պատերազմի կողմերու հաշտեցման ռուսական կենտրոնի դեղեկագիրին մեջ։ Օթային բարեկությունը իրականացնեին Ռուսաստանի Տաշնության զինյալ ուժերը, օթադիեզերական ուժերը, միաժամանակ Սուրյո հարավին Թարյանա անկի մեծ սուրյական բանակը հադուկորձողություն իրականացնի ահապեկիչներու խմբավորումը չեզոքացնելու համար։ Ավելի վաղ կրոհայինները սպանները էին ինը ոստիկանի էլ մուզեի լիպ քաղաքի դարածքին, գահայտնի էլ մաստարը լրատվագայանը։ Ջպհետը նուսրա ապեկճական խամպավորման հետ կապված զինյալները աբաստաներ են դամասկոսեն 110 կիլոմետր թեպի արեմուտ գտնվող Թարայի քավարական գետրոնին։ Ապեկիչները շրջապատված են սուրյական բանակի ստորաբաժանումներով, զենքը վայրտնելու վերջնակիրը անոնք մերժեր են։ Միևնույն ժամանակ սուրյական բանակի զինծառայողները գբայքարին իսլամական բեդության ապեկճական խամպավորման անդամներ ու թեմ, որոնք աբաստան կդեր են Հոմս քաղաքի
Արևելյան նահանգին։ Ուրբաթորը ապեգիչները քրոհեր էին գարավարական ուժերու թիրքերը Բալմիրա քաղաքեն 70 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սուխնայի օազիսի մեջ, սակայն անհաջողության մատնվեր էին եւ նահանջեր էին։ Մշակույթի և զբոսաշրջության նախարար Մեհմեդ Էրսոյը հանդես եկավ հայտարարությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանգին գրանցված Արևմտյան Հայաստանի դիքրանագերտ քաղաքի պատմական Բարի Սպի քարերու թալանի մասին։ Հայտնի է, որ Բարի Սպը կառուցվել է Խուրիներու ժամանակաշրջանին և չինական բարիսներն ետ կհամարվի աշխարհի երկրորդ ամենաերկար Բարի Սպը 5800 մետր երկարությամբ։ Նախարար Էրսոյը հայտարարել է, որ իրականացվել են միջոցառումներ քարերը քուածողներուն հայտնաբերելու ուղղությամբ և արդյունքին քարերով բերնված 10 բեռնադար վերցված է հսկողության տակ։ Դիքրանագերդի նահանգապետի և քաղաքապետի կարգադրությամբ Պարիսներու վերականգնման համար հատկացվել է 13 միլիոն 500 լիրա բյուջե։ Ցավալի դեպք դեղի ունեցել է մայիսի 8-ի վաղ առավոտյան Կոստանդնուպոլիսի մեջ Փակրկյուղի ձնուն Սուրբ Աստվածածնի եկեղեցու փողոցի թուրին առջև։ Անձանոտ մեկը փորձել է հրգիզել եկեղեցու արդակին թուրը ու թիմել փախուստի։ Եկեղեցու թաղային խորհուրդը թիմել է Աբաովության դնորինությանը։ Ստամբուլի Աբաովության ընդհանուր դնորենի օգնականը կապ հաստատել է աթոռի հետ և հայտներ է իր ափսոսանքը դեղի ունեցածի համար և շեշտել է, թե հանցագործը մոտ օրերս կցերպակալվի։ Մեր Թիվանի գոմեգադարված բրբդումներու համացայն ոչ եկեղեցու, ոչ համալի իրի մեջ որևէ վնաս չէ եղած։ Կոստանդնուպոլիսի գուսակալության մամլոու հանրային հարաբերություններու դնորինության հաղորդակրության համաձայն կասկածելի անցա արդեն ցերփակալվել է երեկոյան ժամերուն, հետաքնությունը թերգը շարունակվի։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Ամրան Քիշերի ստեղծագործությունը։Ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։